50-ից 60 տոննա բերք էինք սպասում, բայց Աստված տվել է։ Կա այն ինչ որ կա։ Բայց ասա որ կարկտակայանները չեն աշխատել։ Դե կարկտակայանները չեն աշխատել, կարկուտից հետո նոր երկու անգամ կրակել են։ Փաստ հենց երկինքը նայ։ Կարկտի ամպերա ու մինչև հիմա չեն կրակել։ Կարկուտի ամբա չի կրակել։ Մի րոպե մի բան ասեմ։ Կարկտակայաններն աշխատել են, բացի այս մեր մոտից, այս Զովաշենի շոշի վրին։ Ընդ Գետազատինը, Կանաչուտինը, լրիվ կրակին, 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 ուրեմն էդի ինչ որ շառավղով, ես չգիտեմ, 3 կիլոմետրա թե 7 կիլոմետրա այս բանը, այս Զովաշենի, մեր Զովաշենի մոտի կարկտակայանը որ աշխատեր, այսքան ուշեր չէր լինի։ Թող ելներ, ասենք, թեթև ինչ որ չրացու։ Տնտեսություն, աղջիկ ջան, հանրապետությունում մատնված է անտերության։ Այն երկիրը, եթե գյուղ նախարարություն չունեցավ, այն երկիրը երկիր չի։ Պետության ինքը գյուղնախարարությունն է։ Իսկ մենք գյուղ նախարարություն չունենք, ումը դիմենք ինչ հարցով։ Պարտանյութը պարտքով, թույները պարտքով։ Կառավարությունը ոչ մի բանով չի աջակցում ժողովրդին, գյուղատնտեսությանը։ Գյուղացին չի իմանում ինչ անի։ Անելանելի վիճակ է գյուղացու մոտ։ Մենակ ծիրան փչացել է, վсё, չկա։ Սաղ էսի, սաղ բանկից, 1500 տոննա։ Բանկից տոկոս է ժողովուրդը կոնկրետ, սաղ բանկերով են արել ու խոսքի պարտքով էս խանութից։ Այսինքն գյուղի մեծ մասը գյուղատնտեսությամբ է զբաղվում, թե բոլորը ընդհանուր։ Բոլոր գյուղը, գյուղի 100%-ը գյուղատնտեսությամբ է զբաղվում, 100%։ Ծիրան ու դեղց, ուրիշ բան չկա։ Մեր մոտ ծիրանա Ծիրանն էլ վարի գնաց, դեղցն էլ հետը։ Իսկ հիմա իրանք դրել են բան, այս ապավագրություն, ժողովուրդը սկի չի իմանում։ Ում որ օֆիսն է դում ես, ասում են մենք ծիրան չենք անում, բայց իրանք ասում են անում ենք։ Մենք դիմել ենք Արտաշատ վերադաս մարմիններին, մեզ ասել են 3 օր, 4 օր սպասեք, մեր մոտ հանձնաժողով կստեղծենք, կոմիսիա կգա կնայի։ Էդի իրա տեղում։ Երրորդը կարկտակայարանը աշխատել է, ընդամենը կրակել է 3 անգամ։ Մենք կարանք այդ ապացուցենք եւ որովհետեւ կարկուտից առաջ, չէ, մի րոպե, կարկուտից առաջ 3 հատ կրակեցին, կայնավ, չաշխատավ, մինչեւ եկան կարկուտից հետո գազը փոխեցին, այնտեղ ակումուլյատորները, մարկոսները չէին աշխատում, մարկոսները փոխեցին, նոր կարկուտից հետո բռնել կրակել են, այդպես ասենք էլի։ Անիմաստ, մեզի պետք չէր։ Հետո մենք ասում ենք ինչի չաշխատել, բան աշխատել է, կարկուտ է, մեզի գյուղացիներին խաբում են վերադաս, Արտաշատի վերադաս մարմինները։ Ասում են կարկուտը լցվել է կարկտակայանի մեջ, չի աշխատել։ Դե որ գիտեք, այդ էս բանը, մա դենես կայուն բան տրեք, որ ժողովրդի վիզը չխփեք։